Բարի օր, սիրուններս, քանի որ չեմ հասցնում առանձին վրձիների մասին առայժմ վիդեո նկարել, հիմա պատրաստվում եմ իմ վրձինները լվանալ, ցույց տամ մի քիչ արագ ձևով, թե ինչպես եմ լվանում իմ վրձինները, գրեթե ամեն օր վրձին ունենում եմ լվանալու, եթե աչքերի համար եմ լվանում, ապա իրար նման վրձինները վերցնում եմ միանգամից, 2-3 հատով. Վրձինը անպայման բռնում եմ, նայեք, որտեղ որ սոսինդի տեղն է, հա, իրանք երկու մասի են լինում, բռնում եմ անպայման այս առանձնացրած մասից ներքև, որովհետև երբ որ այս մասից եք վերցնում եւ սկսում եք լվանալ, այդ շարժելու ընթացքում այստեղ հնարավոր է շուտ թուլանա եւ դուք հաջողություն ասեք ձեր վրձիներին, դրա համար բռնում եմ այստեղից անպայման եւ լվանում եմ սովորական ձեռքերի չոր օճառով, այսպիսի օճառ, ինչու օճառ, որովհետեւ սա ամենալավ լվացնող միջոցն է, որը ընտիր լվանում է ցանկացած օգտագործած վրձին, հա, այսինքն դա կլինի չոր ապրանք եք օգտագործել, թե յուղոտ. Ես եթե տոնայինը լավ չի մաքրում, ապա ամանները լվանալու հեղուկ, ֆեյրին ընդդիր մաքրումա։ Ի դեպ, օճառների մեջ էլ կան լավը եւ վատը, ամենալավը ինձ համար պալմոլիվ եւ սեյվգարդ օճառներն են, որտեղ ընդեղ կան դավ, լիքը տեսակի էլ օճառներ կան, որոնք այդքան էլ լավ չեն լվանում։ Ես միշտ վրձիններիս համար հատուկ վերցնում եմ կամ սեյվգարդ, կամ պալմոլիվ։ Հիմա սա պալմոլիվն է։ Վերցնում եմ երկու իրար նման վրձին, գործ ջրով անպայման, այսպես, մենք մի անգամից, ու ձեռքի սափի մեջ սկսում եմ տանել բերել։ Ես ժամանակին նաև օգտագործել եմ շատ այդ սիլիկոնե սրտիկներ, կան տարբեր ֆորմաներ, որոնք ուղակի սենց անկապ էլի, ընդհանրապես լավ չեն լվանում, իմ դուրը չի գալիս։ Վերջ, վրձինս ամբողջությամբ մաքուր է, ոչ մի օճառ չեմ զգում, վերջ, քամում եմ եւ դնում մի կողմ։ Հիմա կվերցնեմ իրար նման, սենց շատ արագ է լինում, իրար նման, նայեք, 5 հատ վրձին։ Ճիշտ է, կարելի է նաև առանձին-առանձին լվանալ, բայց քանի որ ժամանակս ինձ միշտ սուղ է եւ ես ուզում եմ արագի մեջ անեմ, 5 հատ իրար նման ռաստուշովաչնի վրձիններ են, հա, եւ չոր ապրանքներ են օգտագործած, այսինքն այստեղ չկա կրեմային, չոր, կրեմային ապրանքը չորի հետ, օրինակ դժվար կլինի լվանալը, չորը շուտ է լվացվում, ասենք ստվերաներ կերից, հա, վրձինները, քան օրինակ եթե հիմա սա ունի կանսիլեր եմ օգտագործել, սա առանձին կլվանա։ Էլ բռնում են այսպես, այսպես, շտապ մարդու բան էլի։ Ձեռքի մեջ, աշխատեք այնպես անել, որ ջուրը այստեղ չհասնի, որովհետև եթե ոչ ճիշտ ձևով լվանակ եւ ջուր ընկնի այս մասերին, դուք շատ շուտ կփչացնեք ձեր վրձինները, նաեւ չի կարելի վրձինը թեքել այսպես, այսպես լվանալ, որովհետեւ ջուրը մի անգամից կծորվի ներս, շատ եմ տեսնում, երբ որ սենց անկապ շարժումներով սկսում են լվանալ վրձինները, չի կարելի, երբ որ վրձինը այսպես պահեք, լվանակ կամ չգիտեմ սենց ինչ-որ ֆրացնեք, ջուրը գնալու է ներս, այստեղ պոկվելու է, հետո մազերն են փչանալու ու վերջ, էլ վրձին չեք ունենա։ Քամում եմ, նայում եմ ջուրը մաքուր քամվում, ոչ մի օճառ չկա եւ վերջ, իրան վերցնում եմ մի կողմ։ Իսկ հիմա լվանամ տոնայինի համար կաբուկի վրձին, մաքսիմալ մոտիկ եմ բռնում մազերին, թրջեցի, հիմա օճառով կլվանամ։ Ես իրականում տանը շատ ունեմ, մի քանի տեսակ ունեմ այդ սիլիկոնե ֆորմաներից, որոնք ժամանակին տենց բում ապրեցին, արտադրեցին իրանց
հատուկ վրցիները լվանալու համար, բայց իմ համար իմ ձեռքերից ճիշտը չկա, ես շատ լավ եմ այսպես զգում, ինքը լավ է մաքրվել թե ոչ, կլոր շարժումներով այսպես, չնայած ձեռքերս մի քիչ չորանում են սանստու, բայց ես հենց վերջացնում եմ, գնում եմ արագ խոնավացնում եմ կրեմով, չեմ թողում որ տենց մնա, էլի, եթե խոնավացնում եք կրեմով ձեռքերը, ամեն ինչ նորմալ է։ Նայեք, երկրորդ անգամ եմ արդեն փրփուրանում ու փրփուրս բացարձակ մաքուր, այսինքն ինքը ամբողջությամբ լվացվել է, այլ ոչ մի գույն չի տալիս։ Ջուրը մաքուր դուրս է գալիս։ Միատել։ Վերջ։ Այսպիսի հայլայթերի վրցիներ ունեմ, էլի կարելի ասել իրար նման, երկուսն է հայլայթերի համար եմ օգտագործել, էլի միասին կլվանան։ Բացվեցին վրցինները, հիմա գնանք սենյակ, որպեսի տեղավորենք իրենց չորանալու, կարևորը, որ մինչև սենյակ հասնելը այս դիրքով բռնել վրցինները, որպեսի ջուրը ծորվի դեպի ներքև, դե ինչ գնանք չորացնենք իրենց։ Վերցրել եմ սրբիջ, հիմա գլխավերևը այսպես կծալեմ, որպեսի բարձր լինի, այսպես, և շարեմ իմ վրցինները, տողենք չորանա, չորանալուց հետո իրանց վրա ցանում եմ քլոր գեքսիդին, խավերևը երբ որ բարձրանինում, ջուրը ծորվում է դեպի ներքև, այսինքն չի գնում վերև, որպեսի փչացնի և պոկվեն հա վրցինները իրենց ամրացված տեղից, սոսինձից, չորանալուց հետո երբ որ իրենց պետք է հավաքեմ ու տեղադրեմ իրենց տեղերում, անպայման ցանում եմ լավ տեղը տեղին խլոր գեքսիդինով, հայերեն երևի քլոր հեքսիդին, որպեսի մնացած մանրենները եթե կան, ինքը ախտանի սպանի հա իրենց, այսքան տարի ես աշխատում եմ և նույն վրցիներով կարող եմ ուրիշներին անել դիմարդարում և ինձ համար օգտագործեմ և երբեք ինչ-որ փաստի առաջ չեմ կանել, չնայած որ նախորոք լինում է նաև, որ ես անձեռոցիկի վրա այս վրցինները մի հատ լավ սպիրտով եմ մաքրում, հետո նոր տանում եմ, լվանում եմ, հետո նոր չորանալուց հետո արդեն քլոր գեքսիդին, դա շատ լավ կլինի, եթե դիմահարդարները անեն, եթե ձեր անձնական օգտագործման համար են, սպիրտի այդ քայլը, սպիրտով մաքրելու հա քայլը կարելի է ուղղակի բաց թողել։ Այսքան սիրուններս, կարծում եմ օգտակար վիդեո է ձեզ համար պատրաստել, շատերը դեիք հարցնում այս մասին, տենց մի քիչ կարճ կոնկրետ, բայց մենք անպայման կունենանք վիդեո, որտեղ կխոսեմ և խնամքից վրցինների ևս մեկ անգամ և նաև կխոսեմ, թե անձնական օգտագործման համար մինիմալ ինչ հավաքածու է պետ, որպեսի կարողանաք ձեզ անել ամբողջական դիմահարդարում։ Այսքանը սիրուններս, պակա պակա, կհանդիպենք էլի։